Ողջույն։ Civilnet-ի տաղավարում ես հյուրընկալել եմ Լիլիթ Մակունցին, ազգային ժողովի պատգամավոր, իմ քայլը իշխանական խմբակցության ղեկավար։ Ողջունում եմ Civilnet-ի տաղավարում, ուրախ եմ, որ այսօր եկաք։ Շատ բուրը ներքահաղական զարգացումներ ենք ապրում։ Կարող ենք ասել, որ սահմանադրական դատարանի շուրջ այս կնճիռը կարգավորվեց, թե դեռ չենք կարող ասել։ Մեծ հաշվով կարող ենք արձանագրել, որ մենք այդ ճանապարհին ենք, եւ ինչպես գիտեք, այսօր արդեն ուժի մեջ է մտել ազգային ժողովի քվեարկության արդյունքում ընդունված որոշումը, որով դադարեցվում է սահմանադրական դատարանի 3 դատավորների լիազորությունը եւ սահմանադրական դատարանի նախագահի լիազորությունը։ Մտահոգություն չունեք, որ ապագայում կարող են ձեզանից հետո եկող իշխանություններ, որտեղ իշխանությունը ժամանակավոր բան է, մի օր իշխանության ես, մի օր իշխանության չես, գալու են ու այս թեման բաց են, նորից ասեն, չէ, այնտեղ քաղաքական ինչ-որ բաներ ենք մենք նկատում, թե հանգիստ եք, ձեր գոնե ձեր ներսում։ Գիտեք, ոչ միայն այս հարցի առնչությամբ, այլ առհասարակ մեր գործողությունները պետք է, եւ մենք այդպես ենք կառուցում մեր գործողությունները, որ առաջինը նրանք այսօրեական չպետք է լինեն, այսինքն միայն ներկայում խնդիրները, կնճիռները հարթելուն չպետք է միտված լինեն, այլ հեռահար ապագային, եւ երկրորդը, այո, միշտ այդպես պետք է մտածել, որ միայն եւ բացառապես օրենքով պետք է շարժվել, եթե մենք ուզում ենք ունենալ այնպիսի պետություն, ինչպիսի պետության համար մենք պայքարել ենք 2000 ոչ միայն 2018, բայց ի վերջո նաև 2018 թվականին։ Այնպես որ ես ուզում եմ վստահություն հայտնել, ամենայն դեպս նաև մենք ունենք այդ վստահությունը, որ այն գործողությունները, որ մենք իրականացնում ենք, բացառապես օրինական են, որևէ հակասահմանադրական դրույթ չեն պարունակում։ Եթե սահմանադրության մեջ բացերի պատճառով կամ օրենսդրության մեջ բացերի պատճառով այնտեղի է տալիս որոշակի մեկնաբանությունների, ընդ որում իրավաբանների մի խումբ մի կերպ է մեկնաբանում, մյուս խումբը այլ կերպ, եւ վերջո իրավաբանությունը նաեւ մեկնաբանությունների արվեստ է, դա չի նշանակում, որ այն հակաօրինական է կամ հակասահմանադրական է։ Դա նշանակում է, որ կան կամ մեկնաբանությունների լայն դաշտ, որը կամ միտումնավոր կամ ոչ միտումնավոր այդպես է ստացվել, բայց դա երբեք եւ չի նշանակում հակասահմանադրական ճանապարհ։ Այս օրերին Facebook-ում շատ էր տարածվում մի տեսանյութ, որտեղ ազգային ժողովի նախագահ, ձեր կուսակցության առաջնորդներից Արարատ Միրզոյանը, ուրեմն խոսում է, զրուցում է Հրայր Թովմասյանի հետ, սահմանադրական դատարանի արդեն նախկին նախագահի հետ, այսպես ասենք, եւ ասում է, դե իմ լիազորությունների մեջ չէ բան, եւ մարդիկ, երբ որ այդ տեսանյութը նայում են, ասում են, հնարավոր է ամեն դեպքում, եթե Հրայր Թովմասյանը լեզու գտներ իշխանական կուսակցության հետ, հա, ինչպես լեզու գտավ ամենայն մեծ նկարիչ, ինչպես ձեր կուսակցության առաջնորդներ ասում խորհրդարանում, Մուկուչյանը, ինչպես Դավթյանը, պարոն գլխավոր դատախազը, այ նաև կարող է շարունակել մնալ, այս մեղադրանք, չասեմ, քննադատություններին ինչպես կմեկնաբանեք, ինչպես կպատասխանեք։ Ձեր թույլտվությամբ անուններ չհնչեցնելով, որտեղ մենք կարող ենք հնչեցնել շատ տարբեր անուններ, բոլոր դաշտերից, դատաիրավական համակարգից ընդհանուր առմամբ շատ լայն վերցրած եւ ոչ միայն այդ համակարգից, բայց պիտի վերահաստատեմ նորից այն, որ մենք քաղաքական պայմանավորվածությունների չենք գնում, եւ դա ի սկզբանե ակնհայտ է եղել։ Անկախ նրանից դիմացինը ինչպիսի պրակտիկա է եղել նախկինում, ինչպիսի ցանկություն կունենալ միգուցե, մեզ համար դա անընդունելի է եւ մերժելի է, եւ որևէ պայմանավորվածություն, քաղաքական պայմանավորվածություն չի կարող լինել։ Ընդ որում եկեք համաձայնենք, որ շատ դեպքերում այդ պայմանավորվածությունները կարող են նաեւ հեշտ եւ արագ ճանապարհ լինել խնդիրների լուծման։ Գոնե կարճաժամկետ, բայց դա ընդունելի տարբերակ չի, մենք չենք գնում որևէ կերպ նման գործարքներին։ Հասկանալի է։ Վերջի շրջանում ձեր կուսակցությունը բավականին կոշտ բառապաշար օգտագործեց, քաղաքական բառապաշար, այսպես ասեմ, նախ Լուսավոր Հայաստանի նկատմամբ, երբ որ փաստորեն Լուսավոր Հայաստանը ըստ էության Նիկոլ Փաշինյանի շուրթերով մեղադրվեց նախկին ռեժիմի հետ կապեր ունենալու մեջ, հետո սա այն ուժն էր, որ կազմել է ելքդաշինքը, մեր բոլորիս հիշողության մեջ մնացած, երբ որ ասում են ելք կա, ապա դրան հաջորդեց Բարգավաճ Հայաստանի հետ
այս ամբողջ այս խժդժություն, այսպես ասեմ, այն դեպքում, երբ որ Բարգավաճ Հայաստանի հետ մի կարճ ժամանակով, չասեմ կոալիցիոն կառավարություն, բայց կառավարության մաս կազմեցիք, երեք նույնը կատարվեց դաշնակցության հետ մի կուսակցություն, որի հետ նույնպես դուք ունեիք գործընկերային հարաբերություններ, գոնե հեղափոխությունից հետո մինչև 2018-ի հոկտեմբեր։ Հասկանալի է, որ քաղաքականությունը ենթադրում է նաև այսպիսի կոշտ բառապաշար, այսպիսի հարվածներ միմյանց, բայց չեք համարում, որ արժի գտնել ավելի շատ համագործակցության եզրեր այս կուսակցությունների հետ։ Եվ սա միայն ձեզ չեմ ասում, նաև եթե ձեր տեղը նստած ներդաշնակցական Բարգավաճից լուսավորիչ, նույն հարցը ես կտայի և կտամ այդ նույն հարցը։ Գիտեք, 2018 թվականի մայիսից սկսած բավականին բաց դաշտ է եղել համագործակցության առումով և եղել են բոլոր հնարավորությունները համագործակցային նոր էջից սկսելու, ավելի ճիշտ շարունակելու Հայաստանը որպես պետություն ուժեղացնելու աշխատանքները։ Այդ առումով դաշտը բավականին բաց է եղել և դրանով է պայմանավորված եղել նաև, որ ներառական է եղել կառավարությունը և այնտեղ ներգրաված են եղել թե Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, թե դաշնակցությունից, եւ թե Լուսավոր Հայաստանի խմբակցությունից, իհարկե Մանեթանդիլյան նախարար։ Այնպես որ դաշտը բավականաչափ բաց է եղել։ Թե ինչ տեղի ունեցավ որոշ ժամանակ անց, բոլորիս հայտնի է, չեմ ուզում կրկնել, այնուամենայնիվ կան որոշակի արժեքային հիմնասյուներ, հենասյուներ, որոնք մենք շատ էական և կարևոր ենք համարում և այդ բաց լինելը, համագործակցային լինելը բացառապես արժեքների շուրջ է, դրանց մասին ես կարծում եմ կարիք չկա կրկնելու, բայց օրինակ զրո հանդուրժողականություն ունենալը կոռուպցիայի նկատմամբ և այլն, չեմ ուզում անդրադառնալ այդ մանրամասն բացել, համենայն դեպս եղել ենք բավականին համագործակցային։ Ինչ վերաբերում է երկրորդ մասը, երկրորդ մասը վերաբերում նրան, թե հնարավոր չէր գտնել եզրեր, ավելի շատ համագործակցության եզրեր և ոչ թե ավելի սրելուն գնար, սրա մասին էր խոսքը։ Գիտեք, ես կարծում եմ մենք արել ենք առավելագույն այդ առնչությամբ, որի համար նույնիսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ շատ մեղադրում են, այսպես ասած, թավշյա մոտեցում ունենալու առումով և շատ զիջողական լինելու։ Ահա, ասում են թավիշը շատ, ասում են ավելի կոշտ վարվեք, բայց դա լավ է։ Ամենայն հարգանքով պետության տեսանկյունից, եթե նայում ենք, դա լավ է, երբ որ հնչում են կոչեր, ասում են թավիշը շատ է, ես ինչ եք անում, պետք է դրանց, չգիտեմ, ավելի կոշտ, ավելի բան, ինչ եք մտածում։ Գիտեք, ամենայն հարգանքով մեր բոլոր քաղաքացիների նկատմամբ, հասկանալով, որ տարիների ընթացքում շատ բաներ են կուտակվել և մարդիկ դարձել են շատ անհամբեր, որոշ առանձին ոլորտներում փոփոխություններ գրանցելու առումով, բայց ես կարծում եմ ողջախոհեմ ճանապարհը ամենաճիշտն է, եթե անգամ դա մեզ ստիպում է, մեր որոշ քաղաքացիներ մի փոքր նյարդայնացնում են, բայց ես կարծում եմ պետության առումով դա ամենաճիշտ ճանապարհն է։ Տիկին Մակունց, ես իհարկե չեմ ուզում անցյալում մնալ, որտեղ ես միշտ սիրում եմ առաջ նայել, բայց մի հարց էլ պիտի տամ, երբ որ դուք ասում եք զրո հանդուրժողականություն, իմ մոտ տպավորություն է ստեղծում, որ դուք տեղյակ չեք, դուք ձեզ նկատի չունեմ, էլի անձամբ, կամ մենք տեղյակ չեինք, որ Հայաստանում երկու հիմնական կուսակցություն կա, որ փողաբաժանում քանի տարի շարունակ, դա Հանրապետական կուսակցություն և Բարգավաճ Հայաստանն է, սա բաց գաղտնիք էր, ամբողջ աշխարհը գիտեր, այսինքն ով ներգրաված եղել, դուք էլ որպես ակտիվիստ ներգրաված եղել, վստահ եմ դուք էլ եք դա տեսել, այն որ փորձում էիք լեզու գտնել այդ կուսակցությունների հետ, ուշագիր էիք ստորագրում, այն ժամանակ չգիտեիք։ Լեզու գտնելու ձևակերպումը ինձ համար մի փոքր այս պահին այդքան էլ տեղին ձևակերպում չէ, որովհետև այդ ուշագիրը ուզում եմ հիշեցնել, որ վերաբերում էր խորհրդարանական ընտրություններ անցկացնելուն, ինչպես նաև այն ուղին, որը որդեգրեց Հայաստանի Հանրապետության քաղաքացին, յուրաքանչյուր քաղաքացին, այդ ուղին հավատարի մնալու մասին էր։ Եվ այս առումով, ինչպես դուք քիչ առաջ նշեցիք համագործակցության առումով, այս առումով, եթե մենք դնում ենք արժեքային ճանապարհը, ապա այդտեղ համագործակցության դաշտը բաց է և բոլոր այն մարդիկ, խմբերը, քաղաքական ուժերը, ովքեր որդեգրում են հենց այդ ճանապարհը, որը
ասում եմ, ամրագրել են քաղաքացիները, ոչ թե մենք որպես քաղաքական ուժ պարզապես, հա։ Այդտեղ դաշտը բաց է եւ բոլորս մի նավի մեջ ենք։ Իսկ ինչ վերաբերում է նրան, արդյոք չգիտեինք թե ով, ինչ, երբ։ Համաձայնեք, որ իրավական պետություն կառուցելու ճանապարհին ես ինքս իմ տեսածը պետք է կարողանամ ապացուցել փաստերով եւ դատարանի միջոցով հասնել արդարության եւ արդարադատության։ Սա ինձ համար նույնպես դժվար է, պիտի խոստովանեմ, որովհետեւ ես ինքս 2003-2004 թվականից եղել եմ շատ ակտիվ քաղաքական քաղաքացիական ոլորտում, ես մասնակցել եմ գրեթե բոլոր ընտրություններին որպես դիտորդ կամ վստահված անձ, տեսել եմ շատ բաներ, փորձել եմ կանխել շատ բաներ, բայց այսօր ես նույնպես ինքս որպես քաղաքացի պետք է կարողանամ ապացուցել շատ բաներ, որպեսզի մենք փակենք այդ էջը կամ վերջակետ դնենք որոշ բաների։ Այնպես որ դժվար է, հեշտ չէ, բայց այստեղ նաև շատ գործ ունեն անելու այդ թվում իրավապահ մարմինները։ Եվ սա է միակ ճանապարհը իրավական պետություն կառուցելու։ Շատ լավ։ Ես ուզում եմ անդրադառնանք վերջի երկու քվեարկություններին, երբ որ նախ 87 կողմ եղավ քվեարկություն կապված Գագիկ Ծառուկյանի հետ։ Ես ուզում եի հարցնել, այդ երկու падգամավոր չմասնակցեցին, դուք հետաքրքրվեցիք ինչու Սասուն Միքայելյանը, որը ձեր կուսակցության ամենաակտիվ դերակատարներից էր, եւ Թագուհին Թովմասյանը ներկա չէին այդ քվեարկությանը։ Ինչն էր պատճառը, փորացավ էր թե իրոք քաղաքական պատճառ կար։ Հիմա կպատասխանեմ ձեր հարցին, բայց մինչ այդ նախորդ հարցը կապելով նաեւ հաջորդ հարցի հետ, տեսեք, այն պարագայում, երբ արդեն հայտ եկան որոշակի ապացույցներ ինչ-ինչ հանգամանքներում, բոլորովին այլ գործի շրջանակներում, ընտրակաշարքի վերաբերյալ, այդ ժամանակ իրավապահ մարմինները գործընթաց սկսեցին։ Այսինքն ճանապարհը բացառապես սա է, անկախ նրանից մենք ինչքան դեպքեր ենք, հա, ականատես եղել ինքներս, բայց որը մեկը պետք է ապացուցել լինի։ Իհարկե, միանշանակ։ Այնպես որ այս առումով հստակ պետք է լինի ամեն ինչ։ Ինչ վերաբերում է Սասուն Միքայելյանին եւ Թագուհի Թովմասյանին, Սասուն Միքայելյանը այդ քարոյայի նաեւ նախորդ քարոյան բացակայել էր առողջական խնդիրների պատճառով։ Ես գիտեմ պատճառը, բայց կարծում եմ ճիշտ չի, որ ես դա հնչեցնեմ, թե ինչ պատճառ կոնկրետ։ Իսկ Թագուհի Թովմասյանը որոշ ժամանակ առաջ բալիկ է ունեցել, տեղակենք դրան, եւ նա արդեն վերադարձել է Արցակուրթից, երեխայի խնամքի Արցակուրթից, դրա համար այս վերջին քվեարկությանը մասնակցում էր արդեն։ 90-89.0 դեմ, սա ինչի մասին է խոսում։ Ես եթե լինեմ դրսում եւ տեղյակ չլինեմ Հայաստանի ներքաղաքական անցուդարձի մասին, կամ սա տեղի ունեցած լինի Հայաստանում 30 տարի առաջ, ես մի քանի բան կմտածեմ, կասեմ 89.0 դեմ, սա նշանակում է, որ երկիրը մի քիչ խնդիրներ կարող է ունենալ, ոնց կարող է, այսինքն 89-ն որևէ մեկը դեմ չի արտահայտում կամ ձեռնպա։ Կարող եմ մտածել, որ ուղակի վերից վար կա, այսպես եմ դիկտատ, որ հենց այսպես պիտի քվեարկենք, բայց նաև կարող եմ մտածել, որ կա ամբողջական համախոհություն, մի հարց է, որի մասին բոլորն են այդպես մտածում, օրինակ Երևանը Հայաստանի մայրաքաղաքն է, չէ՞, այդտեղ վեճ չկա, բոլորս կգնան այո կասենք, այս իմ նշած տարբերակներից ո՞ր մեկն է։ Հնչել են այո մեկնաբանություններ, այսպես պարտադրանքի ուժով պատգամավորներին ինչ որ քվեարկություն թելադրելը չակերտավոր։ Ես անձամբ համարում եմ դա վիրավորական ազգային ժողովի պատգամավորի հասցեին եւ առավելապես վիրավորական ինքնակառավարման պատգամավորների հասցեին։ Հիմա պարզաբանեմ ինչու։ Նախ, եթե մենք վերհիշենք նախորդ քվեարկությունները 1.5 տարվա ընթացքում, կտեսնենք, որ դրանք եղել են բավականին խայտաբղետ։ Եղել են միասնական քվեարկություններ, եղել են ազատ քվեարկություններ, այնպես որ իմ քայլը խմբակցության падգամավորները որևէ կերպ կաշկանդված չեն իրենց քվեարկությամբ, ցույց տալու իրենց դիրքորոշումը առանձին հարցերի վերաբերյալ։ Այս քվեարկությունը, ինչպես դուք նշեցիք, 88.1, 89.0 դեմ գալիս է ապացուցելու հենց արժեքային հարցի առումով համախոհության մասին է խոսում, արժեքային հարցերի առնչությամբ։ Ես որ եւ սա կարծում եմ կարևոր ցուցիչ է նաեւ թե ներսում,
հասարակության ու առանձին քաղաքական ուժերի համար, եւ թե միջազգային հարթակներում հստակ պատկերացնելու, թե Հայաստանի Հանրապետությունում առանձին հարցերի առումով ինչպիսի տրամադրություններ են, նաեւ արժեքային հարցերի առումով նկատի ունեմ։ Շատ լավ։ 2 տարի է անցել Թավշյա ոչ բռնի հեղափոխությունից, մի քիչ ավելի պակաս ժամանակ ինչ նոր կառավարություն կա, թեև կարող նաեւ անվանել մի ամբողջական շղթա 2 տարի, դուք երբ որ մարդկանց հետ զրուցում եք, զգում եք, որ վարկանիշի անկում կա, թե մտածում եք, որ ձեր և ձեր առաջնորդի վարկանիշը այն կետի վրա է, ինչ որ էր 2 տարի առաջ, 1.5 տարի առաջ, թե ոչ, ինչ եք մտածում։ Միգուցե քաղաքական տեսանկյունից հիմա ոչ ճիշտ տեսակետ հնչեցնեմ քաղաքական ձևակերպման առումով, բայց ես հակված եմ մտածելու, որ պետք չէ մտածել քաղաքական վարկանիշի մասին, եթե առավել ևս հեղափոխական թիմը պետք է մտածի, թե ինչի համար է եկել իշխանության եւ ինչ նպատակներով, ինչ օրակարգով, եւ մենք պետք է աշխատենք հենց այդ ուղությամբ։ Նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ որոշ բարեփոխումներ իրականացնելիս հնարավոր է, որ ցավոտ կլինեն։ Այո, հնարավոր է դրանք ցավոտ լինեն, եւ հետեւաբար, եթե մենք առաջնորդվենք վարկանիշը բարձր պահելու սկզբունքով, ապա այդ բարեփոխումները այդպես էլ չեն իրականանա։ Հիմա ո՞րն է մեզ համար գերական։ Իհարկե բարեփոխումները եւ ինստիտուցիոնալ բարեփոխումները, որոնք կան, կարծում եք, դուք կարծում եք, որ կան այդ բարեփոխումները, եւ կարող եք նշել բարեփոխումներ, որոնք կյանքի են կոչվել։ Ես հասկանում եմ, որ 2 տարին շատ ժամանակ չէ, ես հասկանում եմ, որ այս կառավարությունը եւ խորհրդարանը շատ-շատ անելիքներ ունի, 2 տարին ուղղակի մի ակնթարթ է պատմության մեջ, բայց կարող եք նշել մի քանի բաներ, օրինակ, կրթության, գիտության բնագավառում, չգիտեմ, բժշկության ոլորտում կան բարեփոխումներ, թե չկան։ Նախ ուզում եմ ընդգծել, որ տասնյակ տարիների կուտակված խնդիրներ են եւ բյուրեղացած խնդիրներ են, եւ այդ ամենը շտկելու համար, ուղղելու, փոխելու համար շատ մեծ ջանքեր եւ եռանդ է պետք, եւ իհարկե ժամանակ։ Հասկանալի է, որ 2 տարին շատ ժամանակ չէ, եւ դրանով ես բոլորովին չեմ փորձում արդարանալ, որովհետեւ մենք ընդունում ենք, որ որևէ մեկ անսխալական չի այդվում եւ մենք ընդհանրապես նաեւ փորձում ենք շտկումներ մտցնել։ Բարեփոխումներից ամենակարևորներից կնշեմ, կամ այս պահին գոնե որոնք որ մտքիս են գալիս, գիտեք, օրինակ երկրաշարժից դուժացների եւ Բաքվից գաղթացների ընտանիքների բնակարանների օգնություն, այս 30 տարի, շուրջ 30 տարի է դրանք չեն լուծում, եւ հիմա ոչ միայն մեծ մասը արդեն լուծում է ստացել, մյուս մասը էլ արդեն պլանավորված է առաջիկայում լուծում ստանալու առումով։ Ինձ համար չափազանց կարևոր է, որ առողջապահության ոլորտում ի վերջո 0-ից 18 տարեկան երեխաները ամբողջական առողջության ապահովագրություն են ստացել, այդ թվում ոչ միայն առողջության խնամքի առումով, այդ թվում եւ բուժման առումով, թե վիրահատական, թե մյուս միջամտությունների առումով։ Սա էլ եմ կարևոր համարում, եւ մենք պետք է շարունակենք այս ճանապարհը, առանձնացնելով, թե որոնք են այն տարիքային խմբերը, որոնք առաջնահերթություն պետք է ունենան։ Ուզում եմ խոսել նաև դատաիրավական համակարգում մեկնարկ տված փոփոխություններին, որոնք տեսնում ենք, թե ինչպեսի երբեմն ժամանակ առ ժամանակ ինչպեսի սուր արձագանք են ստանում։ Սա շատ եմ կարևորում, եւ մարդու զգացողությունը, արդարության զգացողությունը, կարծում եմ, ամենակարևոր զգացողություններից է։ Եվ երբ ես վերջին 2016-ից սկսած փորձում եմ հասկանալ, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում եւ ինչու են մարդիկ արտագաղթում, ինչու են լքում, առնվազն իմ շրջապատի առումով ես տեսնում եի, որ ոչ այնքան սոցիալական, ֆինանսական ներպատճառը, որքան այդ արդարության զգացողության պակասը։ Եվ այս առումով նույնպես, եւ ոչ միայն, սրանք շատ կարևոր ռեֆորմներ են։ Կարող եմ էլի իհարկե շարունակել, բայց անելիքները շատ-շատ են, եւ մենք չենք կարող, ես չգիտեմ, քանի տարուց, 30 տարուց մենք կարողանանք, այսինքն 30 տարի մենք ինչ-որ բաներ բաց ենք թողել, կամ այնպես չենք արել, առանց մեղադրանք հնչեցնելու, հա, ես հակված չեմ նման ոչով խոսելու, բայց խնդիրները առաջացել են, կուտակվել են եւ բյուրեղացել են, եւ դրանք ոչ միայն պետք է փշրել, այլ դրանք պետք է նաեւ կառուցել։ Հասկանալի է։ Ես շնորհակալություն եմ հայտնում, որ ժամանակ գտաք եւ եկաք Civilnet-ի տաղավար պատասխանելու մեր հարցերին։ Ձեզ եմ շնորհակալ։ Ես ուղղակի միշտ վերջում դիմակս հանում եմ, որովհետեւ հեռուստադիտողները, մեզ դիտողները միշտ չեն կարողանում տեսնել մեզ, եւ
աչքերից լավ չեն կարողանում պատկերացնել։ Հիշեցնեմ, որ CivilNet-ի տարում ես զրուցում էի իմ քայլախմբակցության ղեկավար, ազգային ժողովում իշխանական Լիլիթ Մակունցի հետ։ Շարունակեք հետևել CivilNet-ին։